Հարգելի գործընկերներ, տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի տարածաշրջանային և եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի և Ռուսաստանի Դաշնության պետ դումայի ԱՊՀ հարցերի եվրասիական ինտեգրման և հայրենակիցների հետ կապերի կոմիտեի համատեղ նիստը, որի օրակարգային հարցերն էին։ Խորհրդարանական համագործակցության շրջանակներում ԵԱՏՄ-ի զարգացման հեռանկարներն ու առաջնահերթությունները ներկա գլոբալ մարտահրավերների ժամանակ, ինչպես նաև վերին լարսի անցակետի աշխատանքներին առնչվող խնդիրները։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մեր հարգարժան գործընկերներին հետաքրքիր բովանդակալից զեկույցների և արդյունավետ քննարկումների համար։ Նիստի ընթացքում նաև անդրադարձ կատարվեց հայ-ռուսական միջխորհրդարանական համագործակցության վերաբերյալ հարցերին, երկուստեք կարևորվեց խորհրդարանների պրոֆիլային հանձնաժողովների համատեղ նիստերի անցկացման ձևաչափը։ Խոսվեց միջազգային խորհրդարանական կառույցներում համակարգված փոխգործակցության մասին, ընդգծեցինք համատեղ դիրքորոշումների կարևորությունը։ Քննարկվեցին տարածաշրջանային իրադրության վերաբերյալ մի շարք կարևոր հարցեր, ինչպես նաև հյուրերին ներկայացվեց Հայաստանի ինքնիշխան տարածքի դեմ Ադրբեջանի ռազմական ագրեսիայի արդյունքում տիրող իրավիճակը և Հայաստանի անվտանգային խնդիրները։ Մանրամասն տեղեկություններ տրամադրվեցին Ադրբեջանի ռազմական հանցագործությունների վերաբերյալ։ Ընդգծվեց Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից ադրբեջանական զինված ուժերի անհապաղ դուրսբերման կարևորությունը։ Ընդհանուր առմամբ հանդիպումը իմ տեսանկյունից արդյունավետ էր, այն հնարավորություն ընձեռեց քննարկելու երկկողմ հետաքրքրություն ներկայացվող ընթացիկ հարցեր և նախանշելու հետագա համատեղ գործողությունները, որոնց մասին մենք աշխատանքային ընթացակարգով կտեղեկացնենք։ Շնորհակալություն։ Дорогие друзья, я благодарен нашим. Շնորհակալ եմ, հարգելի գործընկերի, ես շնորհակալ եմ մեր ընկերներին, ջեն ողջունի համար, այսօր տեղի ունեցավ շատ լավ հանդիպում ազգային ժողովի նախագահի հետ, վերջերս ինքը մեր մոտ էր ազգը խորհրդարանում, հանդիպում ունեցավ ղեկավար Վալոդինի հետ, որի անունից ես իմ ջերմ ողջորներն եմ փոխանցում, մեր կոմիտեի ղեկավարի կողմից Լեոնիդ Իվանիկալաշնիկովի կողմից, ինչպես նաև մեր ղեկավարն է պայմանավորված, որ մենք իրականացնենք աշխատանքային հանդիպում, աշխատանքային նիստ, մենք այսօր իրականացրեցինք այդ նիստը, ես այդ կապակցությամբ շատ շնորհակալ եմ պարոն Շոշվարսայքի Վարշայքի արդյունավետ միջոցառման կազմակերպման համար, որը շատ կառուցակարգային անցկացրեցին, կան մի շարք հարցեր, որոնք մենք քննարկում ենք տևական ժամանակ և կարծում ենք, որ այսօր պարզապես անհրաժեշտ է որոշումներ կայացնել, որպեսզի ինչպես Հայաստանի այնպես էլ Ռուսաստանի բնակիչներ ավելի բնակիչներին ավելի հեշտ լինի, ես ուզում եմ ասել, ընդգծել, որ միանշանակ մենք չենք պատկերացնում Ռուսաստան առանց Հայաստանի և Հայաստան առանց Ռուսաստանի, մենք մեզ բոլորիս կապում է միասնական միաշխշակույթ, պատմություն, կրոն, հավատք, մեր մեծ հաղթանակը, որ երբեք որը մեզնից չի խխլի, այն է, ինչ միասնում եմ մեր ազգերը և իհավաստում ընդրամ, մենք այսօր մեր քննարկում անցկացրեցինք շան ընկերական և կառուցակարգային մթնոլորտում, մեր երկու կոմիտեների շրջանակում, վերջերս հանդիպումը Սոչիում որոշեց մեր համագործակցության վեկտորը, մենք այսօր քննարկեցինք հարցեր, որոնք ախված են այդ ուղղության հետ, որտեղ մեր երկրների առաջնորդները որոշեցին, որ այնքան խնդիրների լուծման համար, որ այսօր կանգնած են մեր երկրների առջև, խորհրդարանական բաղադրիչը պետք է լինի ավելի, պետք է խաղա ավելի կարևոր դեր, և մենք այսօր պայմանավորվեցինք այն քայլերի վերաբերյալ, որոնք ապակայում, մոտակա ապակայում Հայաստանի Ռուսաստանի խորհրդարանը և ազգային ժողովը կիրականացնեն, կան մի շարք տնտեսական հարցեր, մենք ունենք բարեհաջող համագործության փո
որց վերին լարսի վերաբերյալ այսօր կան որոշ խնդիրներ այդ ոլորտում 3 տարի առաջ մենք արդեն լուծել ենք նմանատիպ խնդիրներ եւ մենք որոշեցինք պայմանավորվեցինք դրա վերաբերյալ եւ իմ կարծիքով մենք ձևակերպեցինք աշխատանքային քարտեզ որը կօգնի մեզ այս հարցերի եւ այլ հարցերի լուծման ժամանակ շատ շնորհակալություն ձեզ ես իմ շնորհակալությունն եմ հայտնում Հյուրան կալող կողմին այսպիսի ջերմող չունի համար դե Հայաստանի ազգը միշտ հայտնի իր հյուրակալությամբ ջերմության շատ շնորհակալություն ես ինքս ասեցի եւ ես հասկանում եմ որքանով է հայոց ազգը հյուրընկալ եւ ես մեկ անգամ շատ շնորհակալ եմ այն ընդելության համար որը դու կազմակերպեցիք